Ժողովուրդ ջան, էս Ալեքսանդրովսկու 11 կվարտալի հատվածը անցանք Վայեի հետ։ Նման մենակ բանիկի շենքն էր, ուրիշ բան չտեսա, բայց այնտեղ էլ սենց ռուսկա Մանկական գեղարվեստի կենտրոն է։ Էս է մանկական գեղարվեստի։ Կողային մաս առևտրային շարքեր են, էլի արի մեկ։ Հա։ Սիկ Վեկիլովի Չէ, չէ։ Չէ՞։ Մաջանների ու Ռաֆայելյանների առևտրային։ Բայց իկ մե հարգը մե եղե, չէ, վայ։ Այստեղից որ կամերան պահես, առաջարկի կերև առևտրային շարքերն են, էլի սովետի վաղ երկրորդ հարկն են կառուցել, ներկայումս մանկական գեղարվեստի Ուրեմն այստեղ առաջ Ի դեպ տնօրենը շատ հետաքրքիր աշխատանքներ ունի պապիե-մաշեից։ Տնօրենը բաց կերնի մտեք նայեք։ Սուսաննայի Ֆրիդրիգին Սուսաննային պիտի խոսացել որ նկը չեմ հասցնել։ Ժողովուրդ, այս փողոցն է կոչվեր առաջ Բեբուտովսկայա։ Ուրեմն այդ 16 կվարտալը ստեղ վերջանա, այս Բեբուտովսկի փողոց, Բեբուտովն էլ գեներալ է, մեջ քիշեն, չէ, Արտաշը կամերան են կոմ, բայ թորիկ նոր կապտակ է մսավաճառ ընկերոջ, այդ ապտակ էս փողոցի վրա։ Ես այդ նկարահանման տեղ էի, մեր դասարանի աղջիկն եկա։ Անժելիկ Ռիմյորկեն է եղել։ Դե ֆիլմերի պագն է ցախից։ Ստեղ դեմը երկրորդ թամասն է։ Անգլիա հյուրանոցն է, սովետի։ Այդ շատ շուտ արդեն։ Ֆրանսիա, Անգլիա, երևի Իսկ ստեղ պոնչիգանոցն է, դու հիշես։ Դե սովետի պոնչիգանոց, բան պոնչիկի պես փաստերը չեն, այսօր չկա։ Այն որտեղ որ Արաքս հյուրանոցն է, այդ դալանի մեջ այդտեղ Յաղլի անոցն է։ Հիմա չկա, Յաղլու արվեստը արդեն կորցրել է։ Այս պարավոզիկն է, չէ՞, մի օր բանկ պատվիրես, գնացքը չուկու-չուկու ենելով բերեկը։ Հա, հա, երկար վիզ է քաշված։ Տեղ բանն էր։ Ստեղ ինչ էր, այդ առևտրի ակումբն էր, կար, այդտեղ կինո է կար։ Կինո է կար, այնտեղ հետևն է Դինամո են, մեր շտանգիստները սաղ ստեղ են, այդ Զնամենիտի աշխարհի չեմպիոնները բաները, սաղ ստեղ են բան եղել։ Բայց այն կողմից էլի։ Էստեղ է։ В общем, այս փողոցի վրա չգտանք ինչ որ կուզեինք։ Վայ ջան, այդ բանն էլ զատու հետո մի ամ երկար նկարենք։ Արջուկներն է, չէ՞, գիտեն։